Մեկի ժամանակը չէր քեզ որպեսի մանրամասն դիտած։ Աննա Գրիգորյան։ Չնայած նախընտրական խոստումներին հատկապես Արցախի մասով անջատում հանուն փրկության թեզի կիրառմանը, բանակցություններում այս կառավարությունը որդեգրել էր հետևյալ ռազմավարությունը. Հանձնենք Արցախը, ստանանք կադաստրի վկայական, ապահովենք 29,800-ը։ Զոհաբերեցիք Արցախը, ադրբեջանական զինված ուժերը շարունակում են կանգնած մնալ Ջերմուկում, Ներքին Հանդում եւ մնացած օկուպացված հատվածներում։ Բայց դրանից հետո էլ հայտարարում ենք, որ խաղաղությունը շատ մոտ է, հիմա մենք կգնանք, կգնքենք պայմանագիր, հեսա արդեն ամեն ինչ պատրաստ է։ Եվ դրա հիմքում ասում եք, որ երեք հիմնական սկզբունքների շուրջ ձեռք եք բերել պայմանավորվածություն. տարածքային ամբողջականության ճանաչում, սահմանազատման մասին սկզբունքներ եւ կոմունիկացիաների ապաշրջափակում։ Բայց մենք հիմա ինչ ենք լսում։ Որ Ալիևն ասում է, սահմանազատման պրոցեսում թող անենք, սահմանազատման հանձնաժողով ստեղծված այնտեղ կորոշեն ընդհանրապես Հայաստանի տարածքները, որտեղ է սկսում, որտեղ է ավարտվում։ Եվ 74 թվականի քարտեզը, որ դուք առաջարկում եք, որևէ կերպ հիմք չի ընդունում, ու ասում են ընդհանրապես, որտեղ եկել կանգնել եմ, այնտեղից ընդհանրապես չեմ պատրաստվում դուրս գալ։ Կոմունիկացիաների մասով Ալիևը նորից իր հին թեզն է առաջ տանում։ Անունը դնեք միջանցք, չդնեք միջանցք, լրիվ այլ ռեժիմ է, ռեժիմի մասին է խոսում, ու դուք էլ այսօր այստեղից խոսում եք ընդհանրապես մեղրի 40 քանի կիլոմետր տարածքի մասին։ Միջդեռ շատ կոմունիկացիաների ապաշրջափակումը, հայտնի ձեր թեզը խաղաղության խաչմերուկին լրիվ այլ բան էր նշանակում։ Ավելին, դուք ձեր կառավարության նիստերից մեկի ժամանակ ասում էիք, որ հա ԱԱՀ ղեկավարին հանձնարարություն էիք տալիս, որ երեք կետով ապահովեն ադրբեջանցիների հա այդպես ելքն ու մուտքը։ Միշտ տեսնում ենք, որ որևէ մեկի մասին խոսք չկա, միայն մեղրի մասին է խոսքը։ Բայց ես խնդրում եմ շատ կարճ ձևակերպեմ արդեն հարցերս։ Արդյունքում ամբողջ բանակցային պրոցեսն ինչի մասին էր, որ Ալիևը պահանջներ են ներկայացնում, որևէ կետում զիջման չի գնում։ Դուք բոլոր այն հարցերը, որտեղ որոք հայտարարում ենք ձեզ համար սկզբունքային եւ կարմիր գծեր, բոլորը զիջել եք։ Արցախի ժողովրդի իրավունքների մասին որևէ հիշատակում այս փաստաթղթում գոյություն չունի։ Ասում եմ փաստաթղթում, որտեղ ես, լինելով այն падգամավորներից մեկը, որ նաեւ ԱԳՆ-ին ծանոթացել է Ադրբեջանի առաջարկներին, տեսել եմ դա։ Սահմանազատման հետ կապված որևէ սկզբունքի շուրջ համաձայնություն չկա։ Ապաշրջափակման մասին խոսք չկա։ Եվ այսօր դուք ասում եք, մենք տարբեր լեզուներով ենք խոսում։ Չէ, դուք տարբեր լեզուներով չեք խոսում։ Դուք տարբեր քաղաքականություններ եք իրականացնում։ Դուք զիջում եք ամեն ինչ, Ալիևը չի զիջում ոչինչ։ Ցույց տվեք մի կետ, որտեղ դուք պատրաստ եք զիջել, եւ ցույց տվեք մի կետ, որտեղ Ալիևը պատրաստ է գնալ զիջման։ Տիկին Գրիգորյան, նախ որպես մեր ծրագիրը լավ իմացող եւ ենթադրում եմ նաեւ ինչ-որ ժամանակ մեր ընտրող, միգուցե կասեք ու մեր հարցը ուղղված։ Ու մեր ուղված հարցադրումը։ Չեմ լսում։ Համեցեք, բան վարչի։ Բաց թողեցի այդ հարցը մեր ուղված։ Շնորհակալ եմ հարցի համար։ Հիմա դուք ինչքան էլ դա դուր չգա, էլի պետքա վերադառնամ բանակցային նախիր շրջանի պատմությանը։ Երբ որ Կազանում պետք է ստորագրվեր թուղթ, հայտարարված էր, որ համաձայնեցված է, որ ամեն ինչ տեղում է, այդ թուղթը չստորագրվեց։ Եվ այդպես շարունակ։ Հիմա այն ինչ որ դուք ասում եք, ինչ որ բարձրացնում եք, ընդհանրապես գիտեք, պետք է դրա արդյունավետությունն էլ բանանել, հասկանալ, նույն հարցը ամեն անգամ տալ, նույն հարցը։ Սկսել նույն բարերով, շարունակել նույն բարերով, վերջում փոխել կամ նամանավանդը, համենայն դեպը ՀՍ կամ ըստ երևույթին է, եւ նույն հարցը տալ։ Այդ հարցին ես պաշտոնական Բաքվից հնչող հայտարարություններին արձագանքել եմ։ Արձագանքել եմ ամբողջական եւ արձագանքեցի նաեւ ձեր գործընկեր Տիկին Խամոյանին հարցին ի պատասխան։ Դրան ավելացնելու բան չունեմ։ Նախ թե ես ինչպես կձևակերպեմ իմ հարցերը, ինչ բովանդակությամբ եւ ինչ տրամաբանությամբ, թույլ տվեք ես ինքս որոշեմ, այստեղ եւս դասեր տալու անհրաժեշտություն չկա։ Ձեզանից պահանջում եմ ասել հետեւյալը։ Կա որևէ սկզբունքային կետ, որ դուք պատրաստ եք միջևերջ կանգնել, որովհետև մինչև այսօր հնչեցված բոլոր կետերից զիջման եք գնացել Արցախի ժողովրդի իրավունքից, մինչև Ջերմուկից ադրբեջանական զորքերի դուրս գալ,
Եվ կա մի կետ, որ Ադրբեջանը պատրաստ է զիջել։ Հիմա տեսեք, հարաբերությունների կարգավորումը ենթադրում է երկկողմ որոշակի փոխզիջումների, երկկողմ քննարկում։ Հիմա Ադրբեջանը կարող է, պատրաստ է որևէ բան զիջել։ Ինչ է զիջում Ադրբեջանը։ Հակառակ դեպքում ստացվում է հետևյալը։ Դուք մի սպիտակ թուղթ, լռություն։ Ադրբեջանի քարոզիչները այստեղ նստած են, ամեն օր Ադրբեջանի օրակարգ են առաջ տանում։ Արցախն Ադրբեջանի ճանաչում են եւ դեռ ինչի մասին են խոսում։ Ասածս հետեւյալն է։ Դուք ընդհանրապես այն տրամաբանությամբ եք աշխատում, որ սպիտակ թղթի վրա ավարտություն ուղարկեք Ադրբեջան, այնտեղ լրացնեն ինչ ուզում են։ Հետո բերեք ասեք ժողովուրդ, ասել եմ խաղաղություն ունենում, բերեցի խաղաղությունը, դա չի ստացվել։ Ոչ ոք չի վիճարկում ձեր հարցը ձևակերպելու ձեր իրավունքը ակնհայտորեն, բայց դուք հարց եք տալիս արձագանք ստանալու համար եւ դերևս չեք կարող վիճարկել արձագանքելու իմ մոդելը։ Երկրորդը, ինչ որ ասում եք, ակնհայտորեն իրականությանը չի համապատասխանում, եթե ելնենք միայն իմ ունեցած, իմ առած հրապարակային հայտարարությունների վրա։ Ուրիշ բան, որ դուք ուզում եք, որ այդպես լինի, որովհետև ինչ եք ուզում, որովհետև այդպես լինելու հույսնա դեռևս ապահովում ձեր քաղաքական գոյությունը, եթե իհարկե դա կա որպես իրողություն։ Ինչ վերաբերվում է Ադրբեջանի, 1991 թվականից ոչ մի վարկյան Ադրբեջանը պատրաստ չի եղել զիջել, ոչ մի վարկյան։ Ասելա ուզում եք, ինքնավարություն կտանք բարձրագույն, այդ ինքնավարությունն էլ պայմանավորվածությունա ձեռք բերվել մադրիդյան սկզբունքներով, որ կլինի հայ-ադրբեջանական ինքնավարություն։ Այսինքն ինքպես սենց նայում եք, ուրիշ բան, դուք ուրիշ խնդրի պետք է անդրադառնաք, ուրիշ խնդրի պետք է անդրադառնաք, որի մասին ես խոսեցի։ Եվ ելի եմ ասում, ոչ մեկ չի վիճարկում ձեր հարց տալու իրավունքը, եթե նպատակահարմար եք համարում, անդադար տվեք նույն հարցերը, բայց ուզում եմ ընդգծել, որ նույն հարցը ունի նույն պատասխանը։ Այսինքն նույն հարցը տալիս ուրիշ պատասխան ակնկալելը, այդ ենքան էլ համեն դեպս տրամաբանական չէ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Մենք ունենք էլի պատգամավորներ գրանցված,